Ազատդեմոկրատների չանցնելու, ազատդեմոկրատների շեմը չանցնելու պատճառները եւ օբյեկտիվ են եւ սուբյեկտիվ են։ Թերևս սկսեմ սուբյեկտիվ գործոններից։ Մենք շատ ուշ կարողացանք այսպես թափանիվը պատտածնել եւ կարծում եմ մինչեւ վերջ կարողացանք մարդկանց ասել, որ մենք մի թիմ ենք, որին կարելի է որը հաղթելու շանս ունի, այսինքն ցանկացած ընտրության դեպքում մարդը հաղթում է, քաղաքական ուժը հաղթում է, երբ իր հետ ասոցացվում են հաղթանակի, երբ իր հետ ասոցացվում են հաղթանակ։ Ես կարծում եմ, որ մի 10 օր առաջվա դրությամբ, ընտրություններից գվերգությունից մի 10 օր առաջվա դրությամբ, մեր շանսերը տակավին բարձր էին։ Բայց դրանից հետո տեղի ունեցան մի քանի մանիպուլյացիաներ, որոնք ակնհայտորեն պիտի ազդեին մեր շանսերի վրա։ Իդեպ ես ասեմ, իմ հողումները ամենևին այն հայտնի և հրապարակված հարցումները չեն և նաև մեր հարցումները չեն, այլ բացարձակապես անկողմնակալ չհրապարակված հարցումները, որոնք 10 օր առաջվա դրությամբ տալիս էին, որ մենք 5% մոտակայք ունենք, բայց վերջին օրերին սկսվեց մանիպուլյացիաների մի ամբողջ շղթա, նախ ռուսական ծագման հարցումներով սկսեցին ժողովրդին ասել, որ ազատդեմոկրատները ուրեմն խորհրդանում հայտնվելու շանս չունեն, հետո եկավ դրանից հետո գելապ, հետո դրանից հետո նմանատիպ այլ ուրեմն կարծիքներ։ Փարոզարշավի վերջին շաբաթվա ընթացքում առնվազն 2 քաղաքական ուժ հորդորում էին չընտրել մյուսներին, այդ թվում ազատդեմոկրատներին, որովհետև նրանք այսպես թե այնպես խորհրդանում հայտնվելու շանս չունեն, մեկը Ծառուկյան դաշինքներ, մյուսը ելքներ, ովքեր վերջի օրերի, վերջի շաբաթվա ընթացքում նման ուրեմն քարոշություն էին տանում։ Եվ բնականաբար սկսվեց մի պրոցես, որը ցավոք սրտի մենք էլ չկարողացանք կանխել։ Իհարկե ես հասկանում եմ, որ մենք այն քաղաքական ուժն էինք, որին ռուսական հակազդեցություն պետք է լիներ, իվերջո մենք էինք, որ դնում էինք ԵՏՄ-ից դուրս գալու խնդիր, մենք էինք, որ դնում էինք ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունների ճշգրտում, այդ թվում ՀԱՊԿ անդամների հետ մեր հարաբերությունների վերասահմանում։ Եվ նկատելի էր, որ ռուսական գործոնը ուղղակի Հայաստանի իշխանություններին և հասարակության անգամ նման մանիպուլյացիաներով հասկացնել էին տալիս, որ ուրեմն ազատդեմոկրատները շանս չունեն։ Ինձ համար վերինաշանի մտահոգիչ էր, որ ամսի 29-ի դրությամբ, երբ Երևանի մամուլի ակումբը հրապարակեց ուրեմն իր մոնիտորինգի արդյունքները, պարզվեց ազատդեմոկրատների լուսաբանումը հեռուստաընկերություններով 1-3 հարաբերակցությամբ պակասը եղել մյուս քաղաքական ուժերից, ավելին անգամ ազատդեմոկրատների վերաբերյալ բացասական միակն ենք եղել, որի վերաբերյալ բացասական քարոշություններ իրականացվել նույնիսկ հեռուստաեթերով։ Եվ սա իհարկե մտահոգիչ էր և մտածելու տեղ էր տալիս, բնականաբար այս կտրվածքով սպասել, որ նման անհավասար պայմաններում հնարավոր է ուրեմն կողմերը հասցնել հաղթանակի ուրեմն հանգամանքը, բավական դժվար է դառնում։ Մենք ունեինք լավ թիմ հանրապետության և ես չեմ կարող դատակցնել, ես վերաբերմունքը մեր թիմի նկատմամբ տեսել եմ ամենուր, Երևանից մինչև մարզեր, բայց այնուամենայնիվ նաև պիտի նկատի ունենանք, որ ֆինանսական առումներով ուղղակի այն, ինչ մենք ծախսում էինք, դա կոպեկներ էր, ուղղակի կոպեկներ, այն, ինչ օրինակ ես ծախսել եմ թիմ 1 ընտրատարածքում, դա ուղղակի նույնիսկ կներեք բարձրաձայնելու ենթակա գումար չէ։ Հետևաբար այս կտրվածքով լուրջ արդյունքներ չես արդյունագրի, եթե բիլբորդներ չունես, ինչպես այլոք, եթե միայն սահմանափակվում ես բուկլետները բաժանելով, այն էլ ոչ ամբողջ տարածքում, և բնականաբար նաև վճարովի հեռուստահաղորդումներ չես կարողանում գնել, այս ամբողջը իհարկե պիտի ազդեր և լուրջ ցուցանիշներ դու չէիր կարող ունենալ։ Օբյեկտիվ գործոնը ցավում է, բայց քաղաքական ուժերով չկարողացան քաղաքական միջավայր ստեղծել, և թերևս ընտրությունների արդյունքները արդեն ինքնին խոսում են, թե ինչ ընտրություններ էին սրանք, թե առաջին տեղում ռեյտինգային տեխնատուներից ասենք Արայիկ Գրիգորյանը, երկրորդը Կարեն Կարապետյանը Լողոմարզում, երրորդը Սամվել Ալեքսանյանը, և այսպես շարունակ բոլոր տեղերում դուք տեսնում եք ընդամենը փող ունեցող, կապիտալ ունեցող մարդկանց և նրանց ձայները,
Այդ դեպքում պետք է ընդունենք, որ քաղաքական և գաղափարական պայքարի մասին խոսել ընդհանրապես իմաստ չունի։ Մի քիչ տարօրինակ է, որ Միքայել Մինասյանը նախընտրել է կամ որոշել է արձագանքել, առավելևս անհասկանալի է, թե ինքը ինչ է շահում, երբ դառնում է այս կոնֆլիկտի մի մաս, և թերևս զարմանալի է, ինչ հաշվարկով է նա արել դա, որպեսի երկու կողմից տեսնի, թե ով է ենթարկվում իր կոչին կամ իր հորդորին, տեսնենք ովքեր ականջալուր կլինեն։